օրինակով կա, օրինակ կապի մասով կա տաքսաֆոններ։ Կա հստակ սահմանված ժամկետ։ Ու երբ ոնց կարելի խոսել, ով իրանք ունի այդ ժամը, եթե սահմանափակում չկա, շփան, ուրեմն հերթով գնում են շփոսալու տաքսաֆոններից։ Կա քարտեր համապատասխան, որը վաճառվում են։ Կա օրինական ճանապարհ, կա իրենք վճային։ Վճային հեռախոս ընդհանրապես արգելված իր է համարում քրեակատարական հիմնական տարեկան կտրվածքով բավական մեծ քանակությամբ արգելվում են։ Ձեկություն քանակը կա նշած։ Իսկ ձեր անձնական կարծիքն եմ ուզում իմանալ, թե որքանով է ընդունելի արգելել վճային հեռախոսը տվյալապարտալին։ Խնդիրը, նայեք, մի կողմից տրամաբանություն կա։ Պատճառը, օրինակ, որ արգելվում է շատ երկրներում, գրեթե բոլոր երկրներում արգելված է, շատ քիչ երկրներ կա, այն էլ օրինակ Ավստրալիա մի նահանգն է նախատեսում, Միացյալ Նահանգների մի նահանգն է նախատեսում վճային հեռախոս, Ուկրաինան է, եթե չեմ սխալվում, օգտագործ թույլատրելի համարում վճային հեռախոս այն է սահմանափակումներով։ Հայաստանը, ոնց ասած, իրավական փորձը չի գտնում այլ երկրներ հաջողված փոր։ Հիմնական խնդիրը դա կրկնահաստագործության, այսինքն հիմնական հիմնավորում հակառակ կողմից, որ քիչ է թույլատրում հեռախոս, ասում են կրկնահաստագործությունը վազեցնելու համար։ Այսինքն մարդը վճային հեռախոսով կարա և քննչական գործողությունների վրա ազդել և ևս մի անձագործություն կատարել։ Բայց ցանկ սրտի այն մարդիկ, որոնք ցանկանում են անձագործություն կատարել վճային հեռախոսի միջոցով, այդ արգելքը չի ազդում իրաց, այն շարունակում են անձագործությունը կատարել։ Բազմաթիվ դեպքեր, եթե չեմ սխալվում, այս վերջից հրապարակումներ էլ եղավ, օրինակ Ադնակլասնիկ օգտագործել համակարգիչը թույլատրելի չի, բնականաբար վճային հեռախոսի միջոցով այն կմտել։ Հասկանալ է, իսկ կոնկրետ այդ գործերից հետո համապատասխան սանկցիաներ կամ չգիտեմ այլ բաներ լինում են տվել աշխատակիցների հանդեպ, ովքեր պիտի վերահսկեին, որ վճային չլինի։ Խնդիրը հենց հետ է, մենք եկանք կարևոր մի կետի, ազատազրկվածից գտան հեռախոս, արգրավեցին, կարող առաջանկյան զգուշացում կամ ինչ-որ տեսակի տուժ կամ միջև հաջախուս տեղափոխել ու վերջ, ով է բերել, ոնց է հասել տեղ, անկեղծ ասած չեմ տեսել այդ դեպքը։ Մեկ թե երկու դեպքը տեսել եմ, որ ԿՊՊ-ից բռնել են ներս մտնելուց, բայց ներսում հայտնաբերված հեռախոսի պոչով հետքով գնալ, թե ով է ներմուծել, դա կարևոր խնդիր է, ոնց է հայտնվում ապահով տարածքում վճային հեռախոս, դեռևս չեմ տեսել, դա շատ կարևոր է, սակայն բարդ հարց է իրականում։ Բայց ժամանակի բերումով կամաս-կամաս կգա այն բանի, որ վճային հեռախոսը թույլատրելի կդառնա, մեկ, երկու, երեք տարվա խնդիրը, որտեղ դա լիքը խնդիրներ է կարգում, լարվածության խնդիրն է լուծում, սոցիալ-հոգեբանական ծառայության խնդիրներն է լուծում, շատ կարևորը դատապարտյալի ուղման և սոցիալիզացիայի խնդիրը, այսինքն ընտանիքի հետ կապը ապավել շատ մեծ խնդիր է լուծում։ Այսինքն մենք տեսնում ենք դրական կողմերը, նաև կարելի է վերահսկողությունը դնել, օրինակ որ եկիներ չեմ հիշում, ինքը սենց էր սահմանում, 10 հատ համար ունես, որոնց իրանք ունես զանգել քո բջանից ու զանգ ստանալու, 10 համարների, որ զանգ երկու մուտքը ձայնագրվում է, միայն այն դեպքում են բացում, երբ որ ինչ-որ հանցակակ տեղ ունենում, երկու համար կա ևս, դա տվյալ երկրի օմբուդսմենն էր և ևս մի կառույց, որ կարող երբեք չի ձայնագրում այդ համարները, մնացած, այսինքն մենք ունենք 12 համար, 12 համարից մեկում զանգիք չես կարա տեսականորեն, ոչ մի ձև, իսկը մարդը ունի և վճային հեռախոս, ընտանիքի հետ կամ մտերիմ բարեկամների հետ կապում, նաև վերահսկման մեխանիզմի հետ լա կապը պահում, այսինքն դա իրանց երկրի օմբուդսմենն է և այլ կառույց կա, իրանց մոտ կապը պահելն է, որոնք վերահսկման ենթակա չեն, այսինքն դրանով ստեղծում լելոր չէի տեսել որևէ կրկնահանցագործություն այս տվել հետևում են տվել նահանգներ, եթե չեմ սխալվում, դա խոսքը գնում Ավստրալիայի նահանգներից մեկի մասին,